Բարի երեկո, մի քանի րոպեով դες զբաղեցնեմ բաց զրույցով իմ բաց բալկոնի։ Տևական ժամանակ իմ ընկեր Իշխան Սաղաթելյանը Նիկոլ Փաշինյանի ճղճղացող, ուտելով, բարելով, քարոզարշավին ի պատասխան հնչեցնում է լոկ երկու հարց։ Արդյոք Փաշինյանը կարող է հայտարարել, որ Հայաստանի Հանրապետության տարածքից որևէ միլիմետր, սանտիմետր չի պատրաստվում ապագայում հասնել Ադրբեջանին, եւ արդյոք Փաշինյանը կարող է հստակ հայտարարել, որ Ադրբեջանը օկուպացրել է Հայաստանի տարածքները եւ պատրաստվում է դրանք անհապաղ վերադարձնել։ Քար լռություն։ Մինչև այսօր Փաշինյանի քարոզարշավի հերթական օրը մեր հայրենակիցներից մեկը դեմ դիմաց դուրս եկավ Փաշինյանին եւ գրեթե նույնությամբ հնչեցրեց հարցը. արդյոք Հայաստանը պատրաստվում է Ադրբեջանին զիջել որևէ տարածք։ Ու այստեղ ստիպված էր Փաշինյանը չկմեղանալ ու բացահայտել իր ծրագիրը։ Ազատամուտ գյուղի սիրելի հայրենակիցներ, Տավուշի սիրելի հայրենակիցներ, ամեն օր Իջևանից Բերդ գնացող սիրելի հայրենակիցներ, Փաշինյանը պարզ ասաց, որ այո, ազատամուտով դեպի Կայան, ապա Բերդ գնացող ճանապարհին այսպես կոչված ադրբեջանական երկու անկլավներ, որոնք Փաշինյանը բառացի կրկնեց ադրբեջաներեն տերմիններով, պատրաստվում է զիջել Ադրբեջանին։ Բայց դրա փոխարեն Իշխան Սաղաթելյանի երկրորդ հարցին չպատասխանեց, որ արդյոք Հայաստանը պահանջում է եւ արդյոք Ադրբեջանը պատրաստ է նույն կերպ ետ վերադարձնել անցնող տարիներին Հայաստանի Հանրապետության օկուպացված տարածքները։ Բայց դրա համար Նիկոլ Փաշինյանի համար կա մեկ փրկողակ տեղանուն՝ Արցվաշեն։ Այո, հայկական Արցվաշեն, 92 թվականից հայաթափված Արցվաշեն, որտեղ 13 հերոսներ, հայ նահատակներ անհետ կորել է։ Բայց դրանից ավել Նիկոլ Փաշինյանը ծպտուն չհանել, որ օկուպացված են Գեղարքունիքում, Ջերմուկում, Սյունիքում հայկական տարածքներ, ոչ թե հեռավոր 92 թվականին, այլ իր կառավարման տարիներին, 20 թվականի 44-օրյա պատերազմից հետո, 21 թվականին, 22 թվականին, 23 թվականին, որևէ բառ դրա մասին չասաց, ու դրանով փորձեց չկմեղանալ, բայց միաժամանակ հաստատեց մեր ընկերոջ Իշխան Սաղաթելյանի հարցադրումները, որ իրոք տեղին է։ Նիկոլ Փաշինյանը պատրաստում է ապագայում Հայաստանի Հանրապետության կողմից հանձնել Ադրբեջանին Տավուշի մարզում տարածքներ։ Իհարկե մեր հայրենակցի կրկնվող հարցից հետո պարզ չդարձավ, դրա մեջ մտնում էր նաև Արարատում, Վայոց ձորում Տիգրանաշենը, թե ոչ, եւ ծպտուն չանեց Նիկոլ Փաշինյանը, որ այսօր դեռ Ադրբեջանը օկուպացված է պահում տարածքներ Գեղարքունիքում, Սյունիքում, Վայոց ձորում, այն տարածքները, որն օկուպացրել է արդեն իսկ Փաշինյանի կառավարման օրոք։ Դեռ չեմ ասում Բերքաբերի օկուպացված այն հատվածները, որի մասին Փրփուր Բերանին այս իշխանությունը խոսում էր Տավուշում սահմանագծման, սահմանազատման այդ կեղծ օպերացիայի անվան տակ, երբ որ Իրանցում հանձնում էր հողեր, երբ որ Բաղանիսի ոսկեպարի հատվածում հանձնում էր հողեր ու չկմեղանում էր, թե Բերքաբերում վերադարձնելու են ադրբեջանցիները։ Չվերադարձրեցին ոչինչ։ Մինչև հիմա չեն վերադարձրել ոչինչ ադրբեջանցիները։ Փոխարենը Փաշինյանական իշխանությունից շարունակում են ստանալ ամեն ինչ։ Սա է իրականությունը։ Իշխան Սաղաթելյանին Փաշինյանը պատասխանեց, որ շարունակելու է ծառայել Ալիևին ու Ադրբեջանին։ Իդեպ այդ բոլոր տարիների ռազմական գործողությունների զոհերի եւ այս մի քանի օրերին իշխանության հերթական շապիկ պատրող հայտարարություններին 5000 զոհերին կանդրադառնամ արդեն երկուշաբթի թվերով, փաստերով, փաստարկներով, իրենց իսկ իրարամերժ հայտարարություններով, որ պարզ լինի, թե ինչպես է ստում այս իշխանությունը ու նրան դամ քաշում, կրկնում եմ պարզ ժողովրդական խոսքով, դամ քաշում
մարդիկ, լավ, այդ մասին լռեմ։ Մինչ երկուշաբթի, լավ մնացեք։